Բողջույն իմ սիրելի հետևորդներ։ Ձեզ եմ ուզում ներկայացնեմ, թե ինչպես մալինան կարող եք ողել <th>միջակում</th> եւ այն ծմբրան օգտագործել որպես ջերմիչեսնող կամ տորթերի շերտերի առանք դնել թե ժելեյով թե առանց ժելե։ Լավ լվանալուց հետո նույնիսկ կարող եք թույլ աղաճուր բռնել малинаն լցնել մեջը, ազնվամորին լցնել մեջը, որբիսի եթե ворթեր լինեն, նրանք դուրս կան եւ ավելի ապաղով ու մաքուր լինեն։ Լվանալուց հետո ջր կամում ենք մի երկու ժամ, հետո լցնում ենք բլենդերի մեջ։ Ավելացնում ենք շաքարավազը եւ հարում ենք այնքան, մինչեւ շաքարավազը լուծվի։ 1 կիլոգրամ Ասնավամորու համար օգտագործելու եմ 1 կգ 300 գ շաքարավազ։ Իմ դեպքում սա ամեն տարի ես պատրաստել եմ, շատ անգամ փորձել եմ բանկաների եղածը, այսինքն՝ միջուկը չի ուռում, գրիչ կան չի թռնում, այնպես որ կարող եք վստահ պատրաստել տատարկելուց նույնիսկ երևում է որ այն ամբողջությամբ փրփուր է ոչ թե շակառավազի հագիներով լի ազնվամորի հարված, բայց ես պես ապակե հրակայուն ամանի մեջ եմ լցնում եւ հիմա դնելու եմ գոլորշու վրա եթե եղանակը տաք լիներ կարող էի դուրսը արևի տակ 3 օր դնելով ու անընդհատ խառնելով լցնել եւ պահածոացնել բայց քանի որ արդեն եղանակը ցուրտ է եւ սա մոտավորապես ես մի 10 օր առաջ եմ նկարել համար այս սեպտեմբերի 10-ի կողմերը, բայց ինչ-ինչ պատճառներով հետաձգվեց, եւ հիմա էլ չեմ ուզում հետաձգվի, որpիսի սեզոնը չանցնի, որ դուք էլ օգտվեք այս տեսանյութից, դրա համար տեղադրում եմ։ Ուրեմն, հրակայուն ոմանով դնում ենք գոլորշու վրա, խառնում ենք մոտ մի 15 րոպե ինչպես մեղրով շերտերն են կեփում խմորեղենը եւ այստեղ ստուգում ենք որ պիսի ջերմաստիճանը հասնի 60 ցելսուս աստիճանի եւ համարում ենք եփված կարող եք ծայրագ դեպքում ոչ մինչեւ 80 հասցնել բայց 100 չհասնի որ պիսի այն չդառնա մուրաբա թարմությունը կկորցնի Եվ լցնում եմ բանկաները հենց տակտակ -տակ վիճակում, պահածոացնում եմ, սառելուց հետո տեղափոխում եմ սառնարան։ Եղանակը ծրտելուց հետո կարող եք պահել նաև նկուղում։